առաջարկել են, որ ասենք ինձ շարքից հանես, վրես դատական գործ հարուցել տաս, մենք այդ ամեն ինչը գիտենք։ Բայց մի բան եմ պատասխանում ձեզ։ Ասում է՝ ծերության ցավից արծիվը բարի ծանր տնկում էր հենված մի քարի։ Գլխավերևում մի ճանճ տժժան, քմ ծիծաղ տվեց ու այսպես ասաց. «Հեյ գիտի, արծիվ, ինչ օրի հասար։ Փառքդ դարել է հողին հավասար։ Ես հիմա քեզնից բարձր եմ թռչում, իսկ դու հազիվ հազ ծառից ես կառչում»։ Արծիվը հազիվ գլուխը վեր բարձրացրեց ու ճանճին այսպես նա պատասխանեց. «Իսկական փառքը բարձրության մեջ չի, վեր լինես թե վար, անունի մեջ է։ Թեև ինձանից շատ ես բարձրացել, անունդ դարձյալ ճանճ է մնացել։ Նույն ճանճն ես թշվառ ու ողորմելի, ես ներքևում էլ արծիվ եմ էլի։ Քեզ այդքանը հերիք է, անունդ մնաց էդ անունը»։